Ազգային ժողովի լիազորությունների մասնավորապես վերահսկողական լիազորությունների արդյունավետ իրականացումն ապահովելու տեսանկյունից նոր գործիքի ստեղծումը միանշանակ պետք է դրական գնահատել։ Բայց եւ այնպես այս նոր գործիքի ստեղծման եւ գործնեության այդ օրենսդրական կարգավորման առումով կան մի շարք հարցադրումներ, որոնք ես կուզենայի հիմա հնչեցնել եւ կարաճարկեմ ձեզ գրի առնել դրանք։ Առաջինը վերաբերում է փորձագետների աշխատանքային խումբ, բյուջետային գրասենյակ, այս ինստիտուտի իրավական կարգավիճակին։ Դուք առաջարկել եք այն նախատեսել ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 23-րդ հոդվածում ենթահանձնաժողովների եւ աշխատանքային խմբերի իրավական կարգավորման շրջանակներում առանձին նախատեսելով այսպիսի փորձագետների աշխատանքային խումբ, բյուջետային գրասենյակ։ Եվ այդ կապակցությամբ առաջին հարցը, որ ծագում է, թե ինչպիսի կարգավիճակ ունի այս մարմինը, արդյոք սա ազգային ժողովի մարմին է, թե ոչ, եթե այո, ապա այն պետք է ամրագրվի նաև… Պարոն Հապետյան, ներողություն, դարիճում իմ գործընկերներին, խնդրում եմ պահպանել լռություն։ Համեցեք, պարոն Հապետյան։ Ես շարունակեմ։ Առաջին խնդիրը վերաբերում է հենց իրավական կարգավիճակին, արդյոք այս բյուջետային գրասենյակը ազգային ժողովի մարմին է, թե ոչ։ Երկրորդ, բավականաչափ մանրամասն կանոնակարգված են բյուջետային գրասենյակի գործնեության իրականացման գործառույթների եւ կազմակերպական բազում այլ խնդիրներ։ Արդյոք բոլոր այս հարցերի կարգավորումը հենց ազգային ժողովի կանոնակարգ օրենքի խնդիրը։ Այն դեպքում, երբ ազգային ժողովի գործնեության կազմակերպման հետ կապված հարցերը որոշվում են ազգային ժողովի որոշմամբ, միգուցե հիմնարար դրույթներ ամրագրվի կանոնակարգ օրենքում, մնացած խնդիրները կանոնակարգվեն ազգային ժողովի որոշմամբ։ Հաջորդ հարցը, պետական եւ ծառայական գաղտնիք պարունակող բյուջետային ծախսերի հետ կապված, կուզենայի որպեսզի պարզաբանեիք, թե ինչպիսին պետք է լինի բյուջետային գրասենյակի գործառույթները, արդյոք այստեղ կա առանձնահատկություն, թե ոչ, թե նույն ընթացակարգերով պետք է բյուջետային գրասենյակը գործի նաեւ այս պարագայում։ Մյուս հարցը, ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 86-րդ հոդվածով դուք նախատեսում եք մի նոր դրույթ, համաձայն որի կառավարության կողմից երամսյակը մեկ ներկայացվող տեղեկանքը պետք է քննարկվի ֆինանսավարկային եւ բյուջետային ոլորտի մշտական հանձնաժողովում։ Արդյոք մնացած հանձնաժողովների հետ համատեղ այդ տեղեկանքը քննարկելու անհրաժեշտություն տեսնում եք, թե ոչ։ Եվ վերջին հարցը վերաբերում է բյուջետային գրասենյակի փորձագետների աշխատավարձին։ Դուք գիտեք, որ այսօր մենք միասնական քաղաքականություն ունենք պետական պաշտոն զբաղեցնող անձանց վարձատրության մասով եւ խնդիրը կարգավորված է համապատասխան օրենքով։ Այն դեպքում, երբ դուք այստեղ նախատեսում եք հատուկ կարգավորում։ Շնորհակալություն։ Սկսեմ վերջի հարցից։ Բյուջետային գրասենյակի աշխատակիցները պետական կամ քաղաքացիական ծառայողներ չեն։ Նրանք պետական կամ քաղաքացիական ծառայողներ չեն։ Նրանք ընդունում են աշխատանքի աշխատանքային օրենսգրքի համաձայն, համապատասխան պայմանագիր կնքելով աշխատակազմի ղեկավարի հետ։ Դա առաջինը։ Մարմինը թե ոչ, ազգային ժողովի մարմինները պատգամավորները եւ հանձնաժողովներն են, ինքը իհարկե մարմին չի, ինքը աշխատանքային խումբ է, ճիշտ այնպիսի աշխատանքային խումբ, ինչպիսին մեր օրենքով, կանոնակարգ օրենքով կարող է ստեղծել ազգային ժողովի նախագահի հրամանով, այսինքն ինքը ազգային ժողովի մարմին չի, ինքը փորձագետների աշխատանքային խումբ է, այդպիսի փորձագետներ, ինչպես դուք նշեցիք, այդ հոդվածի մյուս կետերով նախատեսված է, բայց կա մի առանձնահատկություն, դա եւ այս աշխատանքային խումբն է, որը ստեղծվում է օրենքով։ Ձեր հարցադրումը, որ որոշակի գործառույթներ թերևս հնարավոր կլներ կամ կարգավորներ իրականացնել նաև ազգային ժողովի որոշմամբ, եղել է այդ տարբերակը, եղել է, սակայն մենք հենվելով եւ առաջնորդվելով իրավական ակտերի մասին օրենքով ավելի նպատակահարմար կթանք, որպեսզի այդ կարգավորումը արվի կանոնակարգ օրենքի հավելվածներով։ Դա մի կողմից բխում է իրավական ակտերի մասին օրենքի տրամաբանությանը եւ մյուս կողմից մենք կարող ենք իրավական կանխուզի առաջ կանգնենք, եթե ազգային ժողովը ընդուներ մի փաստաթուղթ, իսկ երկրորդ փաստաթուղթը չընդուներ։ Այս հարցը իսկապես երկար քննարկման առարկա է եղել եւ մենք իսկապես հանգել ենք նրան, որ մեր իրավական ակտերի մասին օրենքը
ըստ էության ցույց է տալիս այդ խնդիրի լուծման ճանապարհը եւ դա օրենքի հավելվածների միջոցով այդ խնդիրի լուծումն է երամսյակային հաշվետվությունները չափազանց կարևոր մի արտադրում եք անում իհարկե մենք մտցում ենք մի նոր ինստիտուտ որը դա ազգային ժողովի ընդհանրիկ գործառույթների կարևորագույն էլեմենտներից մեկը պետք է դառնա եւ այդ քննարկումների արդյունքում մենք արդեն կարող ենք կողմնորոշվել, մենք կարող ենք նաև խորհրդարանական լսումներ հրավիրել այդ քննարկումների արդյունքում եւ այդ խորհրդարանական լսումները կարող են դառնալ առարկա, որպեսզի մյուս հանձնաժողովները եւս այս մասնակցություն ունենան։ Սակայն այն ֆորմատը, ուղղակի հավատացեքից, այն ֆորմատը, որ մենք այսօր ունենք երաշխիքային հաշվետվությունների համար նա չունի այն հենքը, որի հիման վրա հնարավոր լինի հանձնաժողովների համատեղ նիստեր իրականացնել։ Միգուցե ապագայում դա հնարավորի, բայց այն ֆորմատը, որով կառավարությունը ներկայացնում է երաշխիքային հաշվետվությունը, նրա հիման վրա հանձնաժողովների համատեղ նիստեր, այսինքն ճյուղային, ոլորտային այնտեղ ներկայացումներ չկան։ Սակայն ես նորից եմ ուզում կրկնել, որ այդ քննարկումների արդյունքում կանոնակարգ օրենքը դա թույլ է տալիս, կարող է հրավիրվել նաև խորհրդանական լսումներ։ Եվ վերջինը, ինչ վերաբերում է պաշտպանության ոլորտի։ Դե պաշտպանության ոլորտի հետ կապված առանձնահատկությունները բոլորիս հայտնի են, կան դրույթներ, որոնց պահպանումը մնում է իր ուժի մեջ, եթե այդ ոլորտի հետ կապված տեղեկանքները գտնվում են համապատասխան սահմանափակումների տակ, ապա բնականաբար այդ ոլորտների հետ կապված տեղեկանքները կլինեն ևս այդպիսին։ Պարոն արձագանքում եք։ Այո, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, բարձաբանելու համար բոլոր բարձրացված հարցերը, այդուհանդերձ լրացիչ մտահոգություններ դերևս կան կապված օրենսդրական կարգավորման ծավալի և բովանդակության հետ։ Դուք նշեցիք հավելվածների մասին, բայց հավելվածները օրենքի բաղկացիչ մասն են կազմում և հենց օրենք։ Ես կուզենայի հիշատակել այս պարագայում սահմանադրության 62-րդ հոդվածը, որի համաձայն ազգային ժողովը իր գործնեության կազմակերպման հետ կապված հարցերով որոշումներ է ընդունում։ Անգամ ազգային ժողովի մշտական հանձնաժողովների գործնեության հետ կապված խնդիրները այդքան մանրամասն կանոնակարգ օրենքով սահմանված չեն, ինչպես բյուջետային գրասենյակի պարագայում։ Եվ այդ առումով ես նորից կոչ եմ անում ձեզ քննարկել այդ խնդիրը, որ որոշակի հարաբերություններ կարգավորել ոչ թե կանոնակարգ օրենքով կամ դրանքից հավելվածով, այլ այդ մասով ընդունել ազգային ժողովի առանձին որոշում, որով կանդրադառնանք նաև բյուջետային գրասենյակի գործնեության կազմակերպման խնդիրներին։ Միաժամանակ առաջարկում եմ բյուջետային գրասենյակին վերաբերող օրենսդրական նորմերը առանձնացնել և նախատեսել առանձին հոդվածով, չներառելով դրանք մշտական Շնորհակալություն առաջարկությունների համար, պարոն Ապետյան, իհարկե մենք քննարկենք այս առաջարկությունները, բայց մեկ անգամ ևս ուզում եմ անդրադառնալ այդ խնդրին, որ ամիսներ շարունակ ձգվող բազմաթիվ քննարկումների ժամանակ այդ հարցերը ևս բարձրացվել են։ Եվ էվոլյուցիան այդ քննարկումների բերել է հենց այն լուծմանը, որը այսօր ներկայացում է ձեր դատին։ Միաժամանակ ես մնում եմ այն տեսակետին, որ ձեր այդ հարցադրումները ևս մեկ անգամ աշտանկային խմբի կողմից քննարկման առարկա դառնան։ Շնորհակալություն։